Nor can kidr nenen des bats bats Papanelu ayreni ki andor meknumen sarayusyan Archevum sareru chanapar Archevum yerku tari dashvar Մինաս կուրսես մուսայլան ինչի ապահում արամին։ Ես ինչ հոտո։ Ինչ է հետո գլխիտ կնստի։ Բայց դուք եք իրան ազատություն տվել։ Ես մերիս թե գն շնչելություն պետի ենիք։ Դու համբոյի, ճուտոն խազի, հաջիկը պտոյի։ Երհիս թե գն շնչե հիղձենիմ։ Հանեստական շնչառությունը մի ուր քեզ մի փորձանքի կբերես։ Ես ինչ ավիճակը դա այդղա։ Այդ դարդ, այդ ոչ բարով համատ գյուղացի։ Դն չես լակ են։ Կարել է, դա բերանդ պակի։ Ստեղ վերենգի եսա վորմես հակնեմ կամ։ Լավ էլի աղպոր պետ։ Դա ինչ է լավ էլի։ Կամ դու ինձ ինչ աղպեր է։ Եսում ետ ես խոսում։ Գերոչս։ Այ աղբեր գոնե դուրը փայգի հարևանները չլսեն։ Թե չէ, տանը գորում ես, զորամասում գորում ես։ Լավ, գամ մի հատ նարդիկ լսեն։ Չէ, չէ, ես զբաղված եմ։ Դո շատ ես սիրածդ աղջիկը ամուսնացել է, ուրեմ պտի գնաս լակես, մեն է ծարայության ժամանակ։ Հիմա ես կեզ ինչ անեմ այդ տղա, ինչ անեմ։ Հիմա որ կեզ ուարկեմ կարգապական գումար տակ, հերը չի ասի, հետ ինչ արեն Մելիքսեցյան։ Ամութան Դու տեսել ես կեզ ինչ օրն եմ գցելու է։ Դու եմ Մելիքսեցյանին լավ չես ճանաչում։ Հա Մելիքսեցյան։ Բարյան, Ռազմիկը իմ հետ է։ Այսօր չի գալու զորամաս։ Նենց արա հանկարծ մարդ չի մնա։ Բայց ինչի չի գալու։ Ամանական չէ անցկացրու ոնց որ պետքա, հա մեկ էլ ուշադրեղի, որ գիշերը ստուգելու ժամանակ հանկարծ իրա բացակայությունը չերևա։ Բայց ախր տենց ճիշտ չի Մելիքսեցյան։ Ես էլ գիտեմ, որ ճիշտ չի Բարոյան։ Բայց հիմա տենց հաստացվել։ Ես վաղ իրան կբերեմ զորամաս ու կաշին կքերթեմ։ Մենակ հիմա անենց արա, որ հանկարծ մարդ չի մնա։ Մետ բացնգեքը թանի, նոր մրպի։ Շուտ արա,
Արի Մինաս։ Է դա Արամինին, չես նստեց արեք կլխի դու մանքուդաս չեմ ասկնը։ Հոգնար, այդպես սխալ պանկար սազից մեջը։ Մինաս, ոչ մեկին գլխիշ չեմ նստացրել, արդեն կեզ ասել եմ։ Նստաց տեսել եմ, դոր համար կսեմ։ Ձյուս չեմ ասնը, կեզի կարողա զանգել են Արամի համար պանման են սեր, հայն հայկական մոմետները կա։ Արա աղբորպես արի թեման փոխ ենք էլի։ Ինչ չես ուզեն ձիսես։ Որովհետև մաներ կան, որ կեզ չեմ կարա ասեմ։ Ոնց որ շատ մաներ կեզնի չեմ կարում իմանա։ Միսը։ Բայց սեմ կեզ որ շատ վատ տեղ ես ընգի։ Վաշտի տեղեք արդեն լավել ենք ու դեմը, դուտկան պանը չես տեսնի, չես գա։ Մի է դարա մի պան չես է, որդև գիտեն որ դու ես պահողը։ Բայց մի օր կպայքին տեղեք։ Երեկ կարևոր է, որ շուլուխ էր։ Ես ոնց եմ կարոտելու Մինասի շուլուխները։ Երի բարանեք մնա ծառա էլի, նորմալ մոմենտա։ Երեպես պատկերացնում եք ինձ ենթասպա, ես կմեղնեմ արա հեյի։ Դու չես ձգի, ենթասպա դառնալու համար մենակ դուխը հերիք չի։ Գիտեմ, ապերնյակ, գիտեմ։ Չէ, դե էլուր մնանք ծառայինք, ինչքան ծառայինք հերիք էլի։ Մի ժամանակ եկել է տուն էթալու, քաղաքը մեզ է սպասում, գործերը մեզ են սպասում, գիտես ինչքան գործ կա։ Քանի պամիդորի լավ սեզոնն է, ասում եմ գնամ մի հատ լավ քիմիատամ թո արագաճ են դրանք։ Երեմ մարդիկ ոնց են այդ քիմիան ուտում, ես զարմանում եմ։ Ես Ռազը ուրա։ Բարոյան ասաց, որ Մելիքսեցյանի տունն է։ Մելիքսեցյանի տունն ի՞նչ գործ ունի։ Թե Մելիքսեցյան իր սիրած զինվորներին տունն է պահում, էլի։ Աչքիս տան դելա ուզում Մելիքսեցյանը փուճուր ստորա բաժանում բացանի։ Տրձակ, հա։ Բարյանը ստեղ է։ Կապտյորկում է։ Բարեհան, Մելիքսեցյանն ինչ ես է քեզ երազի մասին։ Ասեց, որ այսօր պետք է իրատանը մնա։ Ինչ կգնա իրատունը մնա։ Դե չգիտեմ, Վաշտի հրամանատարը ինքն է, ինքը ավելի լավ գիտի։ Ինքը գիտե, բայց ես եմ հերթապահ, ես պիտի պատասխան տամ։ Հանգիստեղ ես տեղը։ Չեմ կարնա հանգիստյանին, որովհետև կամանձերը ելել է Վաշտերը ստուգելու։ Դե պիտի ինենց անենք, որ հրամանատարը չի մնա սրա մասին։ Հա։ Բայց ասում եմ, հալալա չէ, Արամին ու Խչոյին։ Կարող է էլ իմ քեզիտից գցեմ ծո։ Ուրան են դոնք լեղում։ Գնացել են առաջին վարդ։ Արդեն շատ չեմ ֆրֆրատ արանք իրանց կայֆերով։ Ինչ անեմ մելո։ Դու ինչ պիտի ես լեղում։ Հեշտապա ես այ աղբեր, մի թող բռնե։ Կամ որ մե բանեմ ես կարող ես սխալ երած կեղմից։ Աղբեր, դու ճշտով կպի, մնացածը մեր վրա։ Դու ճշտով կպի, մնացածը հրաչի վրա։ Ի։ Բայց խի տենց որ։ Իտո ապչան, դե ինչ իսկոր բանկ խոսանք, անպայման կողից բանեմ, պտի սես չէ ծո։ Աղբեր, էլի խոսա։ Պես կուզես Արամի հետ թեմա ունենաս։ Չէ, թեման չի հարցը։ Պրոստը չի դզում, որ իրա պատճառով պտի գան մեզի շարեն ու վասնեն։ Դրա համար է արտահայտվում է։ Դե օրեգավ կսես իրան։ Հա, կասա։ Հա, չմոռանաս նայ։ Դու ոչ մեկինը ոչ մի բան չես ասի երաջ։ Խի աղբեր, կասեմ։ Թողսի, Սիդի երակը չի կրնաչսի, թողսի, սարձը լուծե մենք է հանգիստ ձերներս լվանք նստինք տեղերս։ Հեսքան ժամանակ իրա պատճառով ոչ վազել ենք, ոչ ես իմ ինչ։ Տղեն կարում անենց անիմ, որ մեր վրա խոսակցություն չգա։ Բայց թե ոնց անում, մետ արդեն պարջ։ Ոնց պիտի անի, անի մենք է չենք հասկնա, հայավարի մոմենտ է, տղեն մեջք ունի։ Բայց ես հլը կիմանամ իրա մեջքովը։ Ազ գուշկ ճիշտ է, սանգարս մեջքի չճարտի։
Պաշտը երտապա մուտքի մոտ։ Ինչ բան է Դանելյանը ստեղը։ Ուրա։ Ասեք, որ զուգարանում ա, ինչ չեք ասում։ Բարեց առաջ։ Շնորհակալություն, պարոն գնդապետ։ Դու մի բան ասկացար։ Ինչ։ Էլի պիտի գաստու գելու։ Իսկ ինձ թվաց արդեն ինչ որ բան գինի Ռազմիկի հետ կապված։ Դե եթե չգիտեն, երկրորդ անգամ որ եկավ, հաստատ կիմանա։ Պարոն գնդապետ, իմ հերթապահության ընթացքում ոչ մի արտարոց դեպք տեղի չի ունեցել։ Չորրորդ վարչի հերթապահ Սերժան Տաղեկյան։ Ստուգ Բամաձյանը վերցրել են ջրում։ Լսում եմ։ Ուր են։ Չգիտեմ, պարոն գնդապետ։ Աղիկյան, մի հատ Մաձյան է սարքում ու մեջը նշում ես, թե ով երբ ա դուրս գալիս։ Դուրս գալուց իրանք ստորագրում են, դու էլ կողքը նշում ես, թե ով երբ ա դուրս եկե, քանիսին ա դուրս եկե, ու պահանջում ես, որ 10 րոպեից վերադառնան։ Վերադառնալուց նորից նշում ես, քանիսին են եկե։ Պարզա։ Ճիշտ այդպես։ Ենթադրենք նոր են գնացել։ Ես մի 10 րոպե կսպասեմ։ Պարոն գնդապետ, լեյտենանտ Մուսայելյան։ Աղիկյան, դու կարաս գնաս իրանց հետևից։ Լսում եմ։ Չկան զինվորներ այդ Մուսայելյան։ Ես էլի կանցնեմ։ Հա, Բարոյան։ Մելիքսե ծանր հրամանատարը եկավ ստուգեց, հարցրեց ուրա Ռազմիկը, հետո ինքն է պատասխանեց, բա ինչի՞ չեք ասում, որ զուգարանում ա։ Բա հետո։ Ինչ է հետո, հետո ճիշտ կլինի, որ բերես Զորամաս, քանի բանը բանից չի անցել։ Ախր ո՞նց բերեմ, այ Բարոյան ջան, սրա վրա հիմի վիճակ չկա, է, վաղի էր սրա ոսկորներն եմ ջարդելու։ Բա որ էլի գաստուգի։ Չգիտեմ Բարոյան, մի բան արա, մի ձեզ պահի։ Հիմա որ ես այդ վիճակում սրան բերեմ Զորամաս, ավելի վատ կլինի։ Լավ։ Կերամ ամարացիի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեոպոլիտանական հավաքածուին։
կբերներ կերեք։ Ես կասեմ էլի կբերեն։ Մենակ շմորան ասես, որ դու շնգով սարքեն։ Արա, մենք ենք վաշտրամանատարն եկել։ Վախ դու արա։ Միչան թողնելու մի կտոր հաց ուտեն խճոտո։ Ես չեկավ Ռաֆայելն ռազմիկը։ Ոչ մի կերպ օրոն գնդապետ։ Շատ պետք է սպասենք իրան։ Մի ժամ ընթացքում, եթե չներկայացավ, փախուստ եմ տալու։ Հնարավոր չի, որ Մելիքսեցարին զանգենք, ասենք, որ բերի։ Բարոյանը զանգել է։ Սեվերեն վիճակ չկա։ Խմել, հա՞։ Զեմերով նստեղ խմել են, էլի։ Այսօր Վատլյուրը իմացել գնացել է խմելը։ Ինչ դու իմացել։ Իմացելա, որ Լաշկետ պասնոր խոսա։ Իրա համագյուղացին ասելա, որ Ռազի սիրած աղջիկը ամուսնացել է։ Է ամուսնացել է, հիմա էլ թող բաժանվի, ինչ ա եղել որ։ Շատ դիպուկ է սիր։ Դե չէ, Ռազը որ զորացրվեց ու մետ ամուսնանալու։ Երկրցրել իր արդեն։ Ուր էիք։ Մեր ընկերոջ ծնունդ էր, Մուսայլյան ջան, ասինք մեծ շնորհավոր ենք միջով քնելը։ Այդ պատասխանը ո՞ր ինձ տալիս ես։ Հա արա։ Ես քեզ այսօր ինչ ասեցի։ Չասի զորքի հետ կլնես։ Չասի էլ չկրկնվի։ Դեսեք վաղը ձեզ ինչ եմ անելու։ Հիմա գնացեք հանգստացեք, վայլեք ես մի գիշերը։ Վայլեք, որ վաղը ձեզ ուրիշ ծառայություն ա սպասվում։ Մելիքսից են պետք է բերես զորամաս, ոչ մի ձև հնարավոր չի կարել։ Ես քեզ ասում եմ, վրեն վիճակ չկա, դու ասում ես պետք է շուտ բերես։ Եթե ինքը մի ժամից զորամասում չեղավ, հրամանատար ասել է փախուստ կտա։ Լավ։ Ես կզանգեմ իրանք, ասեմ, որ ինքը իմ մոտ է։ Ինչի որ քո մոտ է, դա չէ պեչի։ Շնորհակալ եմ, Բարոյան։ Հազիվ մի անգամ կարա իր ինձ օգնեիր, այն էլ լավ է մի խոսքով, վերջ է սա։ Սալյան, լսել եմ, որ այդ նոր զինվորը իրան շատ արտոնություններ է տվել, հա՞։ Ինչ իրավունք ունի, շարք չկանգնի, ֆիս պատրաստությանը չմասնակցի։ Հավա Բշտիկյան ինչ-որ բան է քեզ ասել զինվորի հետ կապված։ Հա՞, Մուսայլյան, կապ չունի, քրոջ տղենա թե չէ, ինքը բոլորի հետ պետք է ծառայի հավասար, ոչ մի փողզիչում, ոչ մի բան։ Ոչ մի փողզիչում չի լինի, պարոն գնդապետ։ Եթե քեզ Բշտիկյանը ինչ-որ բան ասի, ինձ անպայման տեղեկ կպես։ Եթե միջև հիմա չի ասել։ Լսում եմ, Մելիքսեցյան։ Պարոն գնդապետ։ Ռաֆայելյան Ռազմիկը իմ տանն է։ Ուղղակի ոնց որ շորերը լվացել էր, դրա համար հիմա հնարավոր չէ ավելի։ Ինչ ես խոսում, Մելիքսեցյան։ Ինչ գործ ունի զինվորը այս ժամին քո տանը։ Հա, Մելիքսեցյան։ Հենց հիմա բերում ես իրան զորամաս։ Լսում ես, հենց հիմա։ Լսում եմ։ Քո վերջը եկավ, Մելիքսեցյան։ Երելա հակնում է շուտ արա։
Այն չէ, զանամ։ Դուրը չգիտես ես քեզ ինչ եմ անելու։ Լավ էլի Մելիք Սեցյան ինչ երեխություն ես անում։ Ինչ ասել երեխություն։ Դու մի ասել էի, հա։ Դու գիտես որ քո արարքի ու արարքի պաշտարով ինձ ինչ կարան անեն։ Գոնե այդքանը հասկանում ես։ Շուտ է բաց գե քթակի հետ մենք զորամաս։ Այս գիշերվա կեսին ինձ զորամասը։ Դուրս արի, շուտ արա։ Տարեք Բաղդասյանը Մուսայելյանը դուրս եկան։ Հրաջ, Բաղդասարյանն ու Մուսայելյանը դուրս եկան։ Բարքի Հրաջ։ Ախպեր, կարա՞ք իմանանք ես ինչ մոմենտա։ Խոսքի որ դուրս եք գալի գնում եք, չեք ասում որ այս մարդկանց կարող է հանեն, բազացնեն, եւ այլն, եւ այլն։ Էդին հետ էիր։ Հա, բա ու՞մ եմ։ Էլ դուրս կասեմ։ Էդ ինչ տոնով ես խոսում։ Բա էդ ինչ ասելու բան է, որ ընկերդ ինձ ասեց։ Տոնը փոխիլը։ Եկեք միտով կասեմ։ Հետաքրքիր ստացվավ պես։ Ինչ տեղ հետաքրքիր որ։ Բրծեք տղեք։ Լավ բան չարիր Մելո։ Ընկերդ Ուզեցյանըմ։ Ճիշտ է, ինքը իմ ընկերն է։ Բայց դու քո տարածով շատ հեռու ես պահում քեզ մեզանից։ Եթե իրականում է դա ուզածը, տասա իմանանք։ Ես ի՞նչ կսես ծո։ Որդի գեղներ ուզածըս արդեն շուտ վանից էր է բրձելի։ Լավ տղեք, բրծեք։ Մեր մեջ սենց բան չի կարա լինի։ Գնացինք։ Ինչ։ Պետք է ասեմ նոր հասկանաս։ Ու դեռ մի հատ սարմի դեղ կենթամ։ Հապես եկավ ասելու։ Լավ, համ քարգի բան։ Ես այսքան ժամանակ չեմ արել անես մի բան, որ իմ պատճառով ինչ-որ մեկը տուժի։ Այդ առաջինը։ Երկրորդն էլ ինձ ոչ մեկ չի կարա ասի, թե ես ինչ անեմ։ Արամ ջան, այսքան ժամանակ, որ քո պատճառովս այդտեղ հեշտ մարդ պատասխանատվության չի ենթարկվել, դու եղել ես մենակ բախտի բերման։ Այդպես էլ կռնա չեղնի, իսկ եթե այդպես չեղավ, դի կնշանակերոր լրիվ ուրիշ ձևի կեղնի։ Եթե ես վաշտից ես, ուրեմն ես վաշտի այդ պիտի ելնի քո ելնեմ նստելը։ Դու ոնց կարաս ինձ այդպես բան ասես։ Ես ոնց ուզեմ տենց էլ կանեմ, իսկ այս ժամանակ ոնց ուզել եմ տենց էլ եղել է։ Ինձ ոչ մեկ չի կարա ասի, ինչի ես ինչ բանը տենց եղավ։ Բայց եթե ասի, շատ լուրջ պրոբլեմներ կունենա։ Ուրեմն սենց է Արամ։ Ստեղ ոչ մեկ չի կարա շատ լուրջ պրոբլեմ ունենա։ Այդ քեզ ես եմ ասում։ Ստեղ հարցը ուրիշ բանի մեջ է։ Կամ մեր հետ ես, կամ չէ։ Բանակը թիմ է։ Ուզում ես մեր թմիցը լնես։ Ասեմ, որ մենք ուզում ենք։ Ես այսքան ժամանակ ստեղ թիմ չեմ տեսել, բայց եթե կա շատ ուրախ եմ։ Կա։ Մենք կարող է շատ հարցերում համակարծիք չենք։ Այդ նորմալ է։ Բայց թիմ ենք։ Ու այդ թիմը ունի ապրելաձև։ Հասկանում եմ ինչ ես ասում։ Եթե ես եկել եմ ձեր թիմ, այդ նշանակում է ես ինձ հետ բերել եմ իմ ապրելաձևը։ Դու ասեցիր, որ շատ բաներում կարանք իրար հետ համակարծիք չլինենք։ Ու նաև իմ ապրելաձևի հետ դու կարաք համակարծիք չլինեք։
Ու ես չեմ պատրաստվում իմ ապրելաձևը փոխեմ։ Դիգե չի նշանակյոր, կու ապրելաձևը ստեղ ինչ-որ մեկի շահերից չպտի պխե։ Ոչ միշտ կարա սաղի շահերից բխի։ Դիգե դպես թիմ կեղնիք ու պատկերացնելովոտ։ Կարա։ Թող լինի։ Հապայց սևային հալալա։ Այ, անում ենք են ույն բանըք սենք էլի։ Չէ, որ ինձ մնար ես խպոց էի անելու։ Ահա, դողերներ իշկերներ, խպոցին էլ ապետ։ Չէ, սենց ճիշտ էր։ Սևոն թմի գաղափարը բերեց, որ Արամը ուրիշ ընտրություն չունենա։ Որովհետև թիմը վախենալու է։ Այսինքն վախենալու այն ժամանակ, երբ որ դու թմի մեջ ես։ Չէ, աստա, դե թիմի գաղափարը լավ գաղափար է։ Այդ տերուկներս ինձ են սովորել, ես էլ եմ երեդի։ Թիմը լավ բան է, սկզբից կկանչես թիմ, հետո կենես ընդ իշխոր դու կուզես։ Մի հատ օդի տանենք ցեն տեղերը։ Բարյան, ազատորապային ասատող սրան համազնի, ես գնամ հրամանատարին մեր տանամ։ Բա չես տանում իրան հետ։ Հա չես սրան ձեզ ոնց տանեմ հետս։ Բա որ հարսնի։ Դե մի բան կասեմ, հա կասեմ որ պարկած է, մենակ շուտ արա ես հեսա կգամ։ Արի Մելիքսեցյան։ Պարոն գնդապետ, կապիտան Մելիքսեցյան։ Ուրազի որը։ Տարա պարկացի, պարոն գնդապետ, որ վաղը կարողանա ծառայել։ Մելիքսեցյան, ես ինչ հատուկ վերաբերմունք ա։ Ես ինչ սպային ոչ վայել արարք ա։ Հը՞։ Դու երբևից է քո պրակտիկայում լսած կաս, որ սպան զինվորին տանի իր տուն, որ գիշերի։ Լսած կաս։ Ոչ մի կերպ, ուղղակի իրավիճակը ունեն։ Չկա տենց իրավիճակ։ Ես ինչ հեքիաթ ես պատմում։ Շորերը չէր կարաս որ ամասում լվանար։ Կամ լավ լվացը լվացել էր։ Ո համաս գեստի ստայր թող հակներ կար զորամաս։ Զեմլյակ ես խաղացնում։ Կներեք, պարոն գնդապետ։ Եսա մի հատ է նկատողություն կավելանա գործերի մեջ ու կզրկվես արձակուրդից։ Պարոն գնդապետ, կնես անգամ նկատողություն չտակ։ Չկա տենց բան, զինվորը ամեն վարկյան պետքա պատրաստ լինի, զգոն, իր տեղում, ոչ թե քո տանը։ Հա, հասկացանք, Սիրազը դաղ չի գա ամուսնացել է։ Մի կարող վաղն է ուրիշ բան լսես, պետք է սխմես, հա։ Ռազմիկ ջան, տղա ջան, երկու տարի դու ստեղ դի ապրես, ես է կյանքը։ Իզուր տեղ են չի դժվարցնես, առանց էլ հեշտ չէ։ Օղնեց է մեր նեղվայնացե, որ էլ ասելու չի։ Դե ժողայնությունից մի բաժակ խմամ, հետո մի բաժակն էլ ավ երկու, տենց շիշ ու տենց էլի։ Քալություն անուն համար մի հատ եք։ Դոմե թարգետ կոմպլիմենտներդ։ Ռազ, Ռազմիկ, Մելիքսեսյանը քեզ կանչում ա։ Գնա ապչան, ինչի երեսից գնաես։ Մի հատ մեկ երանդի վերցրա հետը, որ ցանածը թնձես։ Լավ էլի աշխուժ նիար։ Ուֆ։ Դուր գտաք, պարոն կապիտան։ Արիստելը։
Կներեք, պարոն կապիտան, ես հասկացա, որ ինչ վատ բան եմ արել։ Այսօր կլնես հակի օրը, պա։ Վաղը Վաշտի օրը, պա։ Մյուս օրը էլի Վաշտի օրը, պա, ու դրանից հետո հլը կմտածեմ։ Ոնց, երեք օր իրար հետևից։ Ոչ մի ձեն չլսեմ, հասկացար, գնա ազատես։ Հետ արի։ Ով պետք ասի լսում եմ։ Ոսացիք ձեն չլսեմ։ Գնա, հա։ Իմ համար տհաճակո ներկայությունը, սկի չեմ ուզում հետդ խոսամ։ Գնա։ Մեր Զեմնայք է, Իվանը։ Այդ աչկա լուսանք ես տալիս։ Ուզում էր քեզ տենար։ Հանկարծ չփորձվի։ Ես գոհեմ ձեզնից, գնա ազատես։ Ստանում եք ձեր զենք զինամթերքը, հուսապարկերը, ու Վաշտի դիմաց կանգնում։ Վազելու ենք, պարոն Մուսայլյան։ Նաև։ Մենակ ես երկուս ես։ Կատարել հրամանը։ Լսում եմ։ Լսում եմ։ Ոչ մի բանը չի փոխվի։ Իմ ու Մինասի հարաբերությունները գնալով ավելի ավատն են։ Սառմա էլի։ Տենում է։ Նենց հա չորում, որ բաբշե տենալ չի ուզում։ Մենակ դուությում ենք զասկացակ։ Դենես չի, որ մենք են ընդունում ենք ու արարքը։ Բայց քեզ մենակ թողնել են լասխալ։ Հիմա որ դու մեր հետ ես, ավելի զգուշ կլնես, որովհետև չես ուզի մեզ կորցնես։ Հեղում! Արը Մուսայլյան էսի չի մարսելու, հա։ Կանգար! Աչ! Դարձ! Պարկել! Սող է սող! Նալբայց են ճալ, ոնց ես? Ինձ ինչ հայվել որ։ Դու ես չեմ էլ կասկացում, որ բատ կլնես։ Ալ ասում եմ, ես որ իրիկուն գործից հետո չգնանք միտը։ Այն օրվանից հլը չեմ դզվում։ Ադե լավ դա դու էլ ինչ երկու օր անցել ա դրա վրա աղբեր։ Բայց դու էլ ես խմելությունը ես լավը, հա։ Բարև Մելիք Սեյթյան ջան։ Բարև Մելիք Սեյթյան։ Գիշերը Մելիքի տանը արփա զինվոր ա եղել, գիտես։ Այն իր զեմը։ Ոս լուրջ ես ասում։ Գիշերը բերեց զորամաս։ Յա։ Բաստեղ գիտեն իր մասին։ Ով իմանա, զեմին լավ ա նայում։ Արա դե ձևը տենց չէ էլի այ աղբեր։ Բայց մարդ զինվոր հետ կնստի կխմի, ինչի՞ մեխի պակաս տղեկ ենք որ։ Զինվորի հետ չի խմել։ Ինձ թվում ա ստեղ ուրիշ մոմենտ ա։ Աղբեր ինչ մոմենտ ուզում ա ըլնի։ Լրիվ մոռացել են զեկուցելու մասին։ Լավ, հանգստացի։ Հարևանը սա։ Այ ես բան չասի այ աղբեր։ Ուղղակի չեմ սիրում էլի որ սենց բարադիեն ծառայում արա։ Ով էլ խոսա։ Լավ, դու էլ ինչ ես ամեն անգամ ճպցնը մերեսիս։ Ձախ, ձախ, աչ, ձախ։ Ձախ, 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 աչ, ձախ։ Ձախ, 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 աչ, ձախ։ 1 2 3։ Տեղում, ձախ, ձախ։
Zah aç zah. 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 Zah aç zah. Kang. Ar. Gıkanestel. Badakal. Արի Պարոն Մելիքսեցյան, կարող եմ ձեր ժամանակից մի քիչ խլել։ Ոչ մի կերպ։ Իմ ժամանակից ոչ մեկ չի կարա խլի։ Ինչ է դա, չեմ ասում խլեմ։ Ուղղակի ասում եմ, կարող եմ քեզ մի քիչ զբաղացնեմ։ Զինվորիդ հետ կապված խոսալու բան ունեմ հետդ։ Սրա մասին ոչ մենք չպիտի իմանանք։ Նորորդ Վաշտի Պետրոսյան Արամինասը թող ներկայանա։ Հրամանատարը արդեն իմացել է քո վատ վարքի մասին։ Քո դեպքում մենք բացառություն կանենք։ Իմ նման բարի մարդ դուք երբեք չեք տեսնի։ Ինչ ապեր։ Կսեմ խելքդ գլխի դե։ Այդ ո՞նց ասում են։ Բարի ապեր, կարող ասում եք այդ տղուն են աշխալ վարքի։ Թե ասան չի եմ հետը գլուխ դնում։ Ոյ մամա ջան, ես ի՞նչ փորձություն եմ դու։ Սա էլ ելակով թխվածքը։